Այս այս Սակրտվոլս դամպուզնեբելի կախամիկայի ագազ իտալիաշի գամըքողնե բուլի ինտարվյուս գամը Սամեգրելուս է մսվանետի Սաղլքո պրոգուրորս Հոլան դախալայես Սաջարոտ բոդիշ սուղտիս։ Հոգրս միկայի եմ տղես մեծ խիարսկանությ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  Մե արգադամավս չյանի պոլիտիկուրի դապերիսպերեպա, իրովնուլ դապերիսպերեպաշի, դա ամիս գամո, ալիաշի դապեջտիլի, այյամ ստատիս գամո, իրովել գվերձը գամոտանիլի, ամսիտխոյպիս գամո, մե բատոն Հոլան դախալայես ուղթի բոդիշս։